Բարև սիրելի բարեկամներ, մի անգամ մեր Տեր Հիսուսը Ղուկասի ավետարանում մի արարք պատմեց, որով սովորեցրեց երբեք չպարծենալ մեր արդարությամբ և երբեք չարհամարել մեղավոր մարդկանց, որովհետև Տերն ասում է, արդարը խոնար մարդն է, ու նա արդարը այն մարդն է, ով սիրում է Աստծուն և սիրում է մարդկանց, իրեն արդար համարող մարդը, Տերն ասում է, չի արդարանա Աստուծո առաջ, այլ զղջացող մեղավորը կարդարանա Աստուծո առաջ։ Ժողովուրդ ջան, եկեք հիշենք այս բաները, որովհետև սեփական մեղքերը տեսնելը և դրանց համար զղջալը ամբողջ քրիստոնեական հոգևոր կյանքի հիմքն է։ Այդ առակի մեջ մեր Տերը այսպես ասաց. երկու մարդ տաճար ելան աղոտկի կանգնելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Փարիսեցին կանգնած էր մեկուսի և ինքն իրեն այս աղոտքն էր ասում. Աստված իմ, շնորհակալ եմ քեզանից, որ ես նման չեմ ուրիշ մարդկանց, ինչպես հափշտակողները, անիրավներն ու շնացողները, և կամ ինչպես այս մաքսավորը, այլ շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում և տասանորդ եմ տալիս իմ ամբողջ եկամտից։ Իսկ փարիսեցին կանգնած էր մեկուսի և չէր իսկամենում իր աչքերը երկինք բարձրացնել, այլ ծեծում էր կուրծքը և ասում. Աստված, ներիր ինձ մեղավորիս։ Տեր Հիսուսն ասաց. Ասում եմ ձեզ, սա իջավ իր տունը արդարացած, ոչ թե մյուսը։ Եվ ավելացրեց մեր Տերը, որովհետև ով որ բարձրացնում է իր անձը, կխոնարվի, և ով որ խոնարեցնում է իր անձը, կբարձրացվի։ Ավետարան ըստ Ղուկասի, գլուխ 18, համարներ 9-ից 14։ Տեսնում եք, սիրելի բարեկամներ, երբ այս փարիսեցին դատում էր մաքսավորին, հնարավոր է, որ նա ըստ մարդկային ստանդարտների ճիշտ էր դատում, որովհետև փարիսեցիները փորձում էին ամեն ինչի մեջ օրենքը պահել, ասում է, որ երկու անգամ ծոմ էր պահում, տասանորդը տալիս էր, իսկ մաքսավորները չստիրված են ժողովրդի կողմից, որովհետև շատ էին հարկեր վերցնում։ Բայց արի ուտես, որ չզղջացող մաքսավորներ, որ Աստուծո առաջ արդարացած գնաց տուն, այլ ոչ թե այսպես ասած ճիշտ դատող փարիսեցին։ Շատ հաճախ մեզ թվում է, թե մենք ճիշտ ենք դատում մարդկանց, բայց ժողովուրդ ջան, դատելով մենք չենք արդարանում Աստուծո առաջ, այլ զղջալով, սեփական մեղքերի համար զղջալով, այդպես է լույսը ավելանում մեր կյանքում, ու այդպես է Աստուծո շնորը գործում մեր կյանքերի մեջ։ Տեր Հիսուսը հստակ ասաց, որ ինքը չի եկել արդարներին կանչելու, այլ մեղավորներին ապաշխարության։ Եթե դուք ձեզ արդար մարդ եք համարում, ապա Հիսուսն ասում է, որ ինքը ձեր համար չի եկել։ Ոչ մի արդար չկա այս երկրի վրա, գրում էր Պողոս առաքյալը։ Մենք չենք կարող նույնիսկ մի բարի գործ անենք ու ինքներս մեր ներսում մեր մասին լավ կարծիք չկազմենք, կամ էլ չուզենանք մեզ թաքուն մեր սրտի մեջ, որ ինչ-որ մարդ նկատի ու ասի, ապրես, ես ինչ լավ գործ ես արել, կամ նայեք ձեր կյանքերին, միթե մենք չենք նեղվում, երբ որ մենք բարի գործեր ենք անում ու ոչ մեկը չի նկատում, ոչ մեկը մեզ շնորհակալություն չի ասում, մենք չենք կարող նույնիսկ մի փոքր արդար գործ անենք առանց սեփական անձը բարձրացնելու։ Դրա համար էլ Պողոս առաքյալն ասում է, ոչ մի արդար չկա։ Եթե մենք այս բաները տեսնենք, ապա մենք փրկիչ կուզենք։ Եթե մենք տեսնում ենք մեր մեղքերը ու զղջում դրանց համար, ապա այստեղ է, որ մենք փրկիչ ենք փնտրում, որ մեզ օգնի ազատվել այդ չար կրքերից։ Իսկ եթե արդար ենք մեզ համարում, ապա մեր քիթը բարձրանում է, ու մենք էլ Քրիստոսին ինչ պիտի անի։ Մենք մեզ արդեն լավ մարդ ենք համարում։ Սիրելի բարեկամներ, եկեք միշտ հիշենք այս առակի վերջին խոսքերը, որ մեր Տերն ասեց. Ով որ բարձրացնում է իր անձը, կխոնարվի, և ով որ խոնարեցնում է իր անձը, կբարձրացվի։ Եկեք չանենք բաներ, որով մենք բարձրացնում ենք մեր անձը, իսկ եթե ստացվում է մեղքեր գործել, այդպես լինում է, ապա մաքսավորի պես զղջանք ու ասենք. Աստված, ներիր ինձ մեղավորիս, այլ ոչ թե տեսնենք ուրիշի մեղքերը և դատենք նրանց։ Եկեք ամեն ինչի մեջ փնտրենք, թե ինչպես խոնարվենք, ինչպես տեսնենք մեր մեղքերը, իսկ եթե մեղավոր մարդ ենք տեսնում, ոչ թե արհամարենք նրան, այլ օգնենք վեր կենա ու շտկվի, չէ՞ որ նա էլ մեր Աստծո ստեղծածն է, չէ՞ որ մեր երկնավոր հայրը ասեց, որ մեր Տերն ասեց, որ նա թողնում է 99 ոչխարներին և գնում կորած մեկի հետևից։ Իսկ եթե չենք կարող մենք օգնել այդ մարդուն, գոնե սրտանց մտահոգվենք, որ այս մարդը կորում է մեղքերի մեջ, ու գոնե մի հատ աղոտ կասենք, որ Տերն օգնի նրան
դառնալ իր չար ճանապարից։ Աստված օրհնի բոլորիդ եւ բարի օր։ Եվ եթե ձեզ այս զայնագրությունը օգտակար եղավ, խնդրում եմ բաժանորդագրվեք այս էջին առաջիկա հոգևոր զրույցների համար եւ օգնեք տարածել մարդկանց։ Պատմեք իրենց ավետարանի մասին, պատմեք այս բաների մասին, պատմեք խոնարհության օգուտների մասին։ Եւ այսպես լույսը եւ Տիրոջ շնորհները կտարածվի ավելի շատ մարդկանց սրտերում։ Աստված ձեզ օրհնի եւ բարի օր բոլորիդ։